Բարի երեկո, եթերում Մուամբելարատվական թողարկումն է ձեզ համար աշխատում Էդգար Բարսեղյանը։ Կյանքը փրկելու և միմյանց պաշտպանելու համար դատարկված փողոցներ, կորոնավիրուսի տարածումը դադարեցնելու նպատակով արդեն 6 ժամ է, ինչ երկրի տարածքում արգելվել է ավտոմեքենաների տեղաշարժը։ Սա դատարկված Թբիլիսի փողոցներն են, քաղաքացիների մի մասը տեղաշարժվում է ոտքով, երթևեկում են միայն ներքին գործերի նախարարության ավտոմեքենաները, որոնք վերահսկում են իրավիճակը, և այն ավտոմեքենաները, որոնք ունեն համապատասխան թույլտվություն։ Մթերք և դեղորայք գնելու նպատակով թույլատրվում է տեղաշարժվել միայն ոտքով։ Բնակչությանը հնարավորություն է տրվում նաև օգտվել առաքման ծառայությունից։ Սահմանափակումները չեն վերաբերում առաքման մեքենաներին։ Բացի այդ, եթե ձեզ անհրաժեշտ է ստանալ անհրաժեշտ ծրագրված բուժօգնություն հիվանդանոցում, ապա երթևեկելիս ձեզ հետ պետք է ունենաք համապատասխան ՊՈՒՇ հիմնարկի կողմից տրված թույլտվություն։ Գյուղատնտեսական գործունեություն իրականացնելու համար թույլատրվում է միայն գյուղատնտեսական նշանակություն ունեցող ավտոմեքենայի կամ տեխնիկայի տեղաշարժը։ Ծառայողական նպատակով դուք կարող եք ձեր տրանսպորտային միջոցով աշխատակցին հասնել միջև աշխատավայր, սակայն պետք է պահպանված լինեն ուղևորներին փոխադրման նորմերը, ինչպես նաև պետք է ձեռք բերվի հատուկ անցագիր։ Արգելում է նաև գերեզման այցելությունը։ Պարտադիր է դարձել բժշկական դիմակի կրումը հանրային տարածքում։ Կառավարությունը հավելյալ սահմանափակումները ընդունել է համաշխարհային համաճարակի ֆոնին և մեր երկրում COVID-19-ով վարակված անձանց քանակի և համաճարակաբանների հանձնարարականների հիման վրա։ Այն դեպքում, եթե ոտքով քայլող անձանց հոսքը աճի, ապա սահմանափակումները էլ ավելի կխստացվեն։ Ինչպիսին է իրավիճակը մայրաքաղաքի կոնկրետ թաղամասերում և ինչ է կատարվում երկրի այլ քաղաքներում և շրջաններում նոր սահմանափակումներից հետո։ Գոյություն ունեցող խիստ վերահսկման և ծանր համաճարակային իրավիճակին զուգահեռ կարելի ասել, որ Թբիլիսիում հայտնվել է այլընտրանքային տրանսպորտ։ Քաղաքացիների մի մասը տեղաշարժվում է հեծանիվներով, իսկ կոնկրետ թաղամասերում հայտնվել են նաև ձիավորներ։ 19 գրանցված նոր դեպք ֆեմոքարտ լյում վարակակիրների թվում են նաև բժիշկներ, վարակ է հաստատվել նաև տեղացի հոգևորականի մոտ։ Շրջանի պետական լիազորի լրատվության վարակվածներից մեկը տեղական մունիցիպալիտետի աշխատակից է, ով վարակվել է ընտանիքի անդամներից, և մինչ վարակի հաստատվելը գտնվում էր կարանտինում։ Առանձնահատուկ խստացված նորմեր են գործում Բոլնիսի մունիցիպալիտետում։ Բարձր համաճարակային ռիսկի պատճառով փակվել են Կազրեթի և Պալիչեբի գյուղերը, որտեղ տեղադրվել են հսկիչ անցակետեր։ Զուգահեռաբար մեկ նոր վարակված ունի Մարնեուլին, COVID-19-ով վարակվել է բուժ աշխատող։ Մարնեուլի ջե հոսպիտալից բժշկին Թբիլիսի կտեղափոխեն մինչև օրվա վերջ։ Ամիրան Գամպրելիձեն և Պաատա Իմնաձեն խոսում են համաճարակի պայթյունի վտանգի մասին։ Հավելյալ խստացված միջոցներ հայտարարելուց հետո կառավարության գրասենյակում կայացած ճեպազրույցի ժամանակ նրանք մեկ անգամ ևս դիմել են բնակչությանը։ Ամիրան Գամպրելիձեի հայտարարությամբ COVID-19-ը շատ վտանգավոր է, քան այլ վարակներ, որոնք գրանցվել են նախկինում։ Մասնագետները մեկ անգամ ևս նշել են, որ անհրաժեշտ է պահպանել սոցիալական հեռավարությունը և մնալ տներում, որպեսզի երկիրը կարողանա հաղթահարել այս համաճարակը նվազագույն կորուստներով։ Այսօրվանից պարտադիր է դառնում բժշկական դիմակներ կրել փակ տարածքում։ Այս պահանջի պատասխանատվություն կրողը իրավաբանական անձինք են։ Հանրային տարածքներում բժշկական դիմակ կրելու կարգը խախտելու համար իրավաբանական անձինք կտուգանվեն 15,000 լարիով։ Բացի այդ, այսօրվանից Վրաստանի տարածքում փակվում են գերեզմանատները։ Վրաստանի վարչապետի մամուլի խոսնակի հայտարարությամբ արտակարգ դրության շրջանակներում հաստատված սահմանափակումների խախտումը կառաջացնի միջոցների ծայրահեղ խստացում, ինչը նրա խոսքով նշանակում է երկրի ողջ մասշտաբով համընդհանուր կարանտինի հայտարարում։ Կառավարությունը համընդհանուր կարանտին սահմանելու վերաբերյալ քննարկմանը կվերադառնա շատ շուտ, այս մասին հայտարարել է արտարադատության նախարարը։ Նրա խոսքով, եթե փողոցներում կավելանա քայլող մարդկանց քանակը, ապա անհրաժեշտ կլինի խստացնել նորմերը։ Փոխվարչապետը հայտարարել է նաև, որ կառավարությունը լսում է իրավասու անձանց և որոշումներ է կայացնում համաճարակի վիճակից ելնելով։ Երկիրը հնարավոր է կանգնի մեծ աղետի առջև, եթե բնակչությունը չկատարի անհրաժեշտ հանձնարարականներն ու չպահպանի սահմանված կարգը։ Այս մասին Վրաստանի առողջապահության նախարար Եկատերինե Տիկարաձեն հայտարարել է աջարյա այցելության ժամանակ։ Նրա խոսքով վերջին օրերին կառավարության անդամների և համաճարակաբանների կողմից արված սուր և պեսիմիստական հայտարարությունները պատկերում են իրականությունը, որում մենք գտնվում ենք։ Նրա խոսքով ավտոմեքենաների տեղաշարժի կապակցությամբ ընդունված որոշումը մեկ անգամ ևս կոչի անում բնակչությանը մնալ տանը։
Վերջին 24 ժամվա ընթացքում երկրի ողջ տարածքում գրանցվել է արտակարգ դրությամբ սահմանված ռեժիմի խախտման 167 նոր դեպք։ Ոստիկանությունը այսպես կոչված պարետային ժամը խախտելու համար երկրի տարածքով տուգանել է 74 քաղաքացու։ Բացի այդ, ներքին գործերի նախարարության աշխատակիցները հանրային տարածքում 3 անձից ավել հավաքի և երկմետրանոց սոցիալական հեռավարության պահպանման կարգը խախտելու համար տուգանել են 89 քաղաքացու։ Ուղևորներին տեղափոխելու և ավտոմեքենայով երթևեկելու կարգը խախտելու փաստով տուգանվել է 4 անձ։ Ներքին գործերի նախարարությունը մեկ անգամ ևս կոչի անում քաղաքացիներին պաշտպանել արտակարգ դրությամբ սահմանված սահմանափակումները։ Հակառակ դեպքում կկիրառվեն օրենքով նախատեսված միջոցներ։ Պատրիարքարանում հայտարարում են, որ թեթև մարդատար ավտոմեքենաների տեղաշարժման սահմանափակումը նրանց հետ համաձայնեցված չի եղել։ Հայտարարության մեջ ասված է, որ հոգևորականներին և եկեղեցու սպասավորներին հնարավորություն կտրվի տեղաշարժվել ինչպես այսօր, այնպես էլ զատկական տոնին։ Այս բացառությունը չի վերաբերելու հավատացյալներին։ Կառավարության կարգադրության բժշկական հանդերձանքի և դեղորայքի առաքումը բնակության հասցեին ապահովելու է Վրաստանի փոստը։ Գործակալությանը պարտավորել են նաև ցանկացած տեսակի փոստային տուփերը հասնել հասցեին անվճար։ Փոփոխություններն ընդունվել են նոր կորոնավիրուսի հնարավոր տարածումը կանխելու միջոցառումների շրջանակներում։ Այս պահին այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ երկու շաբթի, իսկ դուք սպասեք ժամը 8-ի թողարկմանը։ Առողջություն և ուրախ հանգստյան օրեր եմ մաղթում։ We'll be right back.